Արդյոք ինչ հասարակական կազմակերպություն եք ներկայացնում, նախաձեռնությունը ու օգնից է իրականացնում և որն է ակցիայի նպատակը։ Ես այս պահին ներկայացնում եմ հանուն հավասար իրավունքների գրթական կենտրոնը, բայց նախաձեռնությունը շատ ավելի ընդհանրական նախաձեռնությունը մի շարք հասարակական կազմակերպությունների, հասարակական գործիչների կողմից է իրականացվում, որոնք արդեն ամիսներ շարունակ այս խնդիրը բարձրացնում ենք, այսինքն մենք դեռևս նախորդ տարվանից նամակ էինք խղել ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնակայան, բարձրացնելով մշակութային ժառանգության վերացման խնդիրը։ Դրանից հետո գիտեք, որ արդեն իսկ եղան իրավական ընթացք տեղի ունեցավ մեր կառավարության ներկայացուցիչ միջազգային իրավական հարցերով դիմեցին Հագայի դատարան, մենք ունեցանք արդեն, ես կարծում եմ, սա պատմական նաև նշանակության կարևորության վճիռ էր, միջանկյալ իհարկե դեռևս վճիռ է Հագայի դատարանում, և հենց վերաբերում է մշակութային ժառանգության պահպանմանը, որը պարտավորեցնում էր ուղղակիորեն Ադրբեջանին բացառել մշակութային ժառանգության հուշարձանների, այնտեղ իդեպ նաև մանրամասն հստակեցնում է, թե որոնք են այդ ամբողջ ժառանգության հուշարձանները, բացառել դրանց նկատմամբ վանդալիզմի որևէ գործողություն, բացառել դրանք ձևախեղումը, նաև յուրացումը և պատժել դրան իրականացված արդեն գործողությունների համար, սակայն մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շատ ավելի սանձարձակ գործողությունների է անցնում, մենք տեսնում ենք, որ փոխում է իր մարտավարությունը և խնդիրը տանում է շատ այլ դաշտ, ըստ էության իրեն դուրս բերելով իրավական դաշտից, իրենք հիմա պնդում են, որ այն ժառանգությունը, որ մենք ունենք դարեր շարունակ ունեցել ենք Արցախում, դրանք հայկական չեն, ինչը բացարձակ ուղղակի լկտիսուտ է, բայց ցավոք այն գործողությունները, որոնք իրենք տասնամյակներով անում են այդ սուտ առաջ մղելու, ես մտավախությունն եմ, որ կարող է ինչ-որ մի օր մենք որևէ կերպ արդեն դրան չկարողանանք հակազդել։ Դրա համար եմ անընդհատ շեշտում, որ մենք ունենք ամիսներ, մենք ունենք առաջիկայում, եթե այս օրերին մենք սրա դեմ չպայքարեցինք և միջազգային բոլոր հնարավոր կառույցներին և հիմնականում նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որտեղ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ունի պարտավորություն դա իրականացնելու, եթե չանենք, ապա մենք ուղղակիորեն կորցնելու ենք Արցախը հայկականությունը, որտեղ Արցախում հայկականության հետքն են ուզում ջնջել, հիմնական նպատակը դա է, և հիմնական արդեն հեռահար նպատակը հայկականության հետքը ջնջելով բացառել հայկական կողմից ինքնորոշման իրավունքի և ընդհանրապես որևէ հավակնության Արցախում։ Ադրբեջանի իրականացրած ցանկացած գործողություն ըստ էության համաձայնեցված է, հա, Թուրքիայի հետ, նաև վերջերս Շուշիի մասին հռչակագիր ստորագրեցին, այս մասով, բանակցությունների մասով ինչ անելիք ունի բանագնաց Ռուբեն Ռուբինյանը։ Թուրքիայի մասով ես այս պահին չեմ կարող ասել ընդեղի, ցանկացած հարթակ, այսինքն խնդիրը ցանկացած հարթակում պետք է բարձրացնել, տեսեք, որովհետև նաև Հագայի դատարանը մեկ այլ իր միջանկյալ վճռով մեկ այլ որոշում կայացրեց, նշելով, որ պետք է բացառել որևէ գործողություն, որը նպաստելու է լարվածության մեծացման, այսինքն որը էլ ավելի մեծացնելու է հակամարտության լարվածությունը։ Հիմա այս գործողությամբ իրենք մեծացնում են այդ լարվածությունը, այսինքն ինքը երկու կետով ուղղակիորեն բավական կոպտորեն խախտել է Հագայի դատարանի որոշումը, և այստեղ է, որ ունեն և պաշտոնյաները և հատկապես արտգործնախարարությունը ունի պարտավորություն հնարավոր բոլոր այս դեպքում նաև ՄԱԿ-ի բոլոր կառույցներին ներկայացնելու, թե որոնք են այս խախտումները, այդ թվում հասնելու մինչև ամտանգության խորհուրդ։ Այսօր հանդիպում նախատեսված է ՄԱԿ-ի գրասենյակի։ Այո, այսօր ժամը 3-ին մենք հանդիպելու ենք հասարակական կառույցների մի շարք ներկայացուցիչների հետ, հանդիպելու ենք ՄԱԿ-ի նորանշանակ ղեկավարի հետ, այս խնդիրները բարձրացնելու ենք։ Մենք արդեն անցյալ շաբաթ ուղարկել ենք նամակ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնակայան, և ես շարունակաբար միևնույն է պնդում եմ, որ Սփյուռքի մեր գործընկերները հայագիտական բաժիններում, տարբեր համալսարաններում գործող նաև գիտնականներ այս խնդիրը պետք է բարձրացնեն,
եւ պիտի ի վերջո հասկանան, որ սա միայն մշակութային հարց չէ, սա բավական լուրջ հեռավար քաղաքական նպատակ ունի եւ սրա նպատակը հասկանում ենք, որ ուղղակիորեն մեզ վերջնական զրկելն է Արցախի նկատմամբ որևէ հավակնություն ունենալուց։ Տիկին Աբրահամյան, երբ ադրբեջանական կողմը աղճատում խեղաթյուրում էր Շուշիի հայկական լինելու հանգամանքը, նաև գործողությունների էր գնում, մենք հիմա տեսել ենք, որ Շուշին կարելի ասել մսկիթի են փորձում վերածել։ Այս մասով միջազգային հանրությունից բացառապես հնչում էին հորդորներ եւ կոչեր, այդ թվում նաեւ ՅՈՒՆԵՍԿՕ-ից։ Հիմա ի՞նչ ակնկալիք ունեք, որ հորդորների եւ կոչերի տեսքով չի լինի, եթե այնուամենայնիվ արվում են դրանք։ Տեսեք, մենք իհարկե հասկանում ենք, որ միայն հրահայտարարությունները կարող են շատ արդյունավետ չլինել կամ գուցե ընդհանրապես արդյունավետ չլինեն, չնայած դրանք որոշակի զսպիչ մեխանիզմներ են։ Եվ նաև տեսնում ենք հստակ փոփոխությունը մարտավարության Ադրբեջանի կողմից, որովհետև եթե իրենց հիմնական մարտավարությունը սկզբում ուղղակի վերացնելն էր, ջարդել, քանդել, հստակ վանդալիզմի գործողություններն էին, հիմա իրենք այլ գուցե ավելի վտանգավոր երկարաժամկետ կտրվածքով այլ գործողություններ են իրականացնում, բայց գոնե հուշարձանները չեն քանդում, հա, այսինքն ինչպես արվեց նախորդ տարի եկեղեցու դեպքում, այսինքն գոնե հուշարձանները մեծապես հուշարձաններին վնաս չեն տալիս եւ աղճատման մասով կկարողանանք ժամանակ կունենանք ինչ որտեղ բարձրաձայնելու եւ կանխելու այս գործողությունները, բայց միևնույն է, տեսեք, իրավական մեխանիզմները բավական շատ են, գործիքակազմը բավական շատ է, այդ թվում Հագայի դատարանը, անվտանգության խորհուրդը, այս դեպքում ՄԱԿ-ի, որովհետեւ Հագայի դատարանի որոշումների իրականացման մեխանիզմների տեսանկյունից հիմնականը նաեւ հիմնական գործառույթը նաեւ անվտանգության խորհուրդն է, եւ ես որևէ կերպ չեմ բացառում, որ ինչ որ մի փուլում մենք արդեն որպես պետություն նաեւ այնտեղ կդիմենք, կան եւս այլ եվրախորհուրդ այստեղ ունի բավական լուրջ մեխանիզմներ եւ այլն, բայց կարևոր են նաեւ քաղաքական հայտարարությունները, ես սրանց կարևորությունը որևէ կերպ չեմ նսեմացնում, որովհետեւ սրանք այո որոշակի զսպիչ մեխանիզմներ են Արցախ Ադրբեջանի դեմ, եւ դրանք պետք է այսինքն բոլոր ուղություններով, եւ քաղաքական, եւ հասարակական, եւ պաշտոնական խողովակներով, բոլոր ուղություններով պետք է աշխատենք։ Ես չեմ կարծում, որ այստեղ պարտավորությունը բացառապես պետությանն է։ Այո, պետությունը, պաշտոնյաները ունեն հսկական խողովակներ, մեխանիզմներ գործարկելու, բայց ես կարծում եմ, մենք որպես հասարակություն շատ ավելին նաև կարող ենք իրականացնել, քան մեզ թվում է շատ հաճախ։ Այսինքն, եթե օրինակ պետությունը գործարկում է մեր, տեսեք, իրավական հատվածով շատ բաներ ուղղակի չի կարող ասվել, եւ Եղիշե Կիրակոսյանը այսօրերին էլ հսկական աշխատանք է տանում, դրանում ոչ մի կասկած չունեմ, բայց հայտարարություններ բնականաբար չեն կարող անել, որովհետեւ դրանք բոլորը խիստ փակ գործընթացներ են, որովհետեւ եթե մի բան իմացվի, հասկանալի է, որ հակընդդեմ գործողությունները արվելու են Ադրբեջանի կողմից։ Քաղաքական տեսանկյունից եւս դրանք բավական այդպես խնդրահարույց կարող են լինել, եթե շատ հրապարակային արվեն։ Ես դրա համար եմ կարծում, որ մենք հրապարակային գործողությունները հասարակության միջոցով պիտի իրականացնենք։ Բայց Տիկին Աբրահամյան, տեսեք, դուք խոսում եք միջազգային հանրության այսպես արձագանքի մասին, բայց մենք տեսանք, որ օրինակ Շուշիի թանգարանի տնօրենը ահազանգում է, որ ցուցանմուշները այսպես ցուցադրելու տեղ չկա, վայր չկա եւ վտանգված են, փոշոտված են։ Այս առումով օրինակ մշակույթի նախարարությունը որևէ քայլեր չի ձեռնարկում։ Այս խնդրին ծանոթ եք եւ ինչպես է դնարկում օրինակ նույն նախարարության քայլերը։ Ես մասնավորապես հենց այդ խնդրին ծանոթ չեմ, մասնամասները չգիտեմ ինչու, երբ են դիմել, ինչ գործընթաց կա, բայց այն, որ մենք ներսում բազմաթիվ խնդիրներ ունենք, դրա մասին ուղղակի, այսինքն դա չեմ բացառում, դա չեմ հերքում, բայց դա որևէ կերպ այս պահին մեզ չպետք է կանգնեցնի, որովհետև մենք ներսում կարող ենք ինչ-որ ժամանակ այդ խնդիրները լուծել, բայց այնինչ հիմա տեղի ունենում Արցախում, Արցախի գրավյալ տարածքներում, դրանք օրերի հարց են, ամիսների հարց են, որ եթե մենք այսօր չգործենք, մենք ուղղակի կկորցնենք։ Իսկապես ես չեմ չափազանցում վտանգը, սա բացարձակ չափազանցություն չի, մենք իսկապես ներողություն, մի հարց կամ, հա, Տիկին Աբրահամյան, ձեր թիկունքում դա դիվանքի վանական համալիրն է, որը սկզբում ռուսական կողմը պարտավորություն ստանձնեց, որ պետք է պահպանի, թեև հիմա պահպանվում են, բայց ուխտավորներ չեն կարողանում այցելել։
Դուք վտանգ եք տեսնում եկեղեցին գործնելու իմաստով։ Տեսեք, խաղապահություն, խաղապահները ընդհանրապես Արցախում այս պահին ահռելի գործառույթ պիտի ունենան եւ ահռելի նաեւ լծակներ պետք է ունենային, հատկապես մշակութային հոշարձանների պահպանության տեսանկյունից։ Այնինչ իրականում հենց հիմա շարունակաբար արդեն տասնամյակներ կիրառվում է նաեւ Կոսովոյում, այսինքն այնտեղ որևէ կերպ մշակութային հոշարձանների նկատմամբ ոտնձգություն չի թույլատրվի իրականացնել հենց խաղապահների կողմից, այսինքն իրենք ոչ միայն խաղապահները պաշտպանում են քաղաքացիներին, այլ նաև պաշտպանում են հենց այն ժառանգությունը, որը այնտեղ մնացել է, որտեղ դրանք կարևորագույն ինքնության մասունքներ են։ Եվ մեկ շաբաթ առաջ մենք տեսանք, թե ինչպես է խաղապահ, ինչպես են խաղապահները ռուսական պահպանում։ Շատ ցավալի է, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարության կայքում մենք տեսանք այդ խեղաթյուրումը, մեկ տեքստ դրեցին, երբ որտեղ նշված էր, որ խաղապահները այցելել են դադիվանք, ինչ որ գործողություններ էր արել, եւ մեկ պարբերություն այնտեղ հստակ կար, որ ինչ է դադիվանքը, որ դա հայկական այսինչ դարի ամենամեծ վանական համալիրներից մեկն է, ընդհանրը ռոպեներ անց այդ պարբերությունը ուղղակի դուրս բերվեց եւ հայկականության մասին որևէ շեշտադրում այդտեղ չկար։ Այսինքն մենք հասկանում ենք, որ արդեն իսկ այդ կողմից էլ տեսնում ենք դիրքերի որոշակի հետ քաշում, ինչը խիստ մտահոգիչ է։ Եթե մենք պետք է նշենք այս ուղղակի ուզում նաեւ ընդգծել ՄԱԿ-ի հետ կապված մի